3 ամսվա ընթացքում 750 միլիոնի արտաքին պարտք է շալակել այս կառավարությունը։ Ինչի վրա դա գնում, չեն էլ բարեհաճում հաշվետվություն ներկայացնել։ Ինչի վրա գնում կոնկրետ պարտքը, բայց 380 միլիոն, դե հիմա բաժանեք թոշակառուների վրա, հիմա բաժանեք այդ թոշակառուների մի հատ էլ 12 ամսվա վրա ու ասեք, որ ընդամենը մի քանի հազար դրամ եք բարձրացրել թոշակը, ոչ թե 380 միլիոն, շատ գեղեցիկ է հնչում։ Կրկնակի ավել մենակ պարտք եք վերցրել, իսկ պարոն Ռուբինյան, ասում եք, եթե այս օրենքը պոպուլիզմ է, բա ձեր կառավարության ծրագիրն է ուրեմն պոպուլիզմ, որովհետև այդ մի կողմից մի հատ ձեր մեջ խոսացեք, ասում եմ, մեր ծրագրի մեջ դա գրած է, մենք դեմ ենք քվեարկում։ Այսինքն, եթե դուք եք դա գրում, պոպուլիզմ չի։ Եթե ընդդիմությունն ասում է, դե խոսք եք տվել, մարդկանցից քվե եք կորզել, դե կատարեք ձեր խոստումը, դա դառավ պոպուլիզմ, չեք խոսում իրար հետ։ Մի հատ միջնորդ գտեք միջազգային, հաշտեցնեն ձեզ իրար հետ։